ռադիոկայանների հեռարձակումներին, որոնցից կարող են օգտվել հիմնականում Երևան քաղաքի բնակիչները։ Ըստ ներկայացված փաստաթղթի, 16 ռադիոընկերություններ Երևան քաղաքի տիրույթն են ապահովում, հանրային և ինֆորմացիոն նշանակություն ունեցող ռադիոընկերությունները, որոնք լրատվական մեծ կարևորություն ունեն մեր մարզերի բնակիչների համար, և երկրորդ, հատկապես մարզերում կարելի է հանդիպել թրքալեզու ռադիոհաղորդումներին։ Հնարավոր է այս հաճախությունների վրա դրվեն սահմանափակումներ։ Այո, պետք է ասեմ, որ այդ խնդրի կապակցությամբ մենք շատ կոնսուլտացիաներ ենք ունենում հատկապես ԲՌԱՖ-ի սահմաններում, որտեղ ԲՌԱՖ-ը դա այն կազմակերպությունն է, որը Սևսովյան տնտեսական համագործակցության երկրների կարգավորող մարմինների պլատֆորմն է, և այդ խնդիրը միշտ առկա է, և պետք է ասեմ, որ թուրքերն էլ շատ բողոքում են, որ իրենց մոտ մեր հեռուստաընկերություններն են շատ ակտիվ, մինչև Իգդիր նայում են, և այսինքն այս խնդիրը իսկապես կարգավորման կարոտ է, բայց իհարկե թվայնացման անցումով որոշակիորեն այդ հնարավորությունները կարող են ստեղծվել։ Դա ավելի շատ գուցե այսպես պրոֆեսիոնալները տեխնիկական մասով կարողանան պատասխանել, թե ինչպես, բայց որ խնդիրը առկա է, իսկապես այդ խնդիրը կա։ Ինչ վերաբերում է Հանրապետության տարբեր շրջաններում, գիտեք, մենք ասեմ, որ շատ խրախուսում ենք այն մարզերին, ովքեր որ դիմում են մեզ տարբեր մալուխային հեռուստաընկերություններ բացելու համար, մենք փորձում ենք ամեն կերպ աջակցել, օժանդակել, որպեսզի այդ պրոցեսը այնտեղ լինի, որովհետև իհարկե այսօր ռադիոն նույնպես ինֆորմացիայի աղբյուր է, բայց այդուհանդերձ հեռուստատեսությունը, հատկապես թվային ազդանշան հեռարձակող հեռուստաընկերությունը արդեն դարել է շատ ակտուալ և նորմա, և ինչպես նշեցի, այ հենց այդ մարզերում այդ շատ մեր բնակիչներ ուղղակիորեն տպավորված են և շատ գոհ են, որ այս թվայնացման պրոցեսը տեղի ունեցավ, որովհետև մի քանի անգամ բազմապատկվեց ինֆորմացիա ստանալու իրենց հնարավորությունը։ Արձագանքի համար Լևոն Դոխոլյան։ Միացրեմ։ Պարոն Դադասյան, հեռուստատեսությունների պարագայում, երբ անալոգայինից մենք անցանք թվայինի, բոլորիս համար տեսանելի էր որակի բարձրացումը։ Այո, օրինակ ռադիոկայանների հեռարձակման պարագայում հնարավոր է որակի բարձրացում։ Անխոս, պետք է ասեմ, որ իհարկե դա մի շատ լուրջ խնդիր է, և թվային ազդանշանով հեռարձակվում են նաև ռադիոընկերություններ, իհարկե հենց այսօր էլի հեռարձակվում են, բայց դուք գիտեք, որ մենք ունենք FM-ի խնդիրը, որոնք որ անալոգով հեռարձակվում են, և այս շուտով կլրանա ժամկետը կրկին, հուլիսի 20-ին, 2016 թվականի, և դեռևս չկա ինչ-որ մի լուծում, որպեսի FM տիրույթը տեղափոխվի թվային հեռարձակման, և սա նույնպես խնդիր է, և երբ վերը, երբ որ ասացի այն մասին, որ Եվրոպայում նույնպես խնդիր կա, և շատ լուրջ խնդիրներ են թվային անցման հետ կապված, այդ թվում նաև FM-ի հետ կապված խնդիրներն են, որոնք որ դեռևս լուծման վերջնական լուծումներ դեռևս չեն գտել։ Գիտեք, որ շատ նույնիսկ մեքենաներում են լսում ռադիո, և մեքենաներում բոլոր սարքերը չեն, որ թվային ազդանշան կարող են որսալ, այսինքն այդ պրոցեսը աշտանական պիտի լինի, մինչև որ լիարժեք անցումը ապահովվի։